Որ ոլորտնա ձերը։ Կախվածությունները։ Իսկ ինչքան է ավելացել։ Վճարը նկատի ունեք։ Չէ, բուժառուների քանակը դե վերջ տարիներին շատ-շատ։ Ինչքան։ Քանի տոկոս։ Տոկոսային առումով էս պահին ինֆորմացիա տենց։ Նու քանակային առումով ձեր հիվանդների քանակը։ Երիտասարդների քանակն ավելաց։ Հիմնականում տեն միջինից ավելի բարդ դեպքերն են լինում, շատ շուտ որ գան հազվադեպ առնում են։ 99% դեպքերում, երբ որ մտնում ենք լի տելեգրամյան ալիքների, այդ բաները դրած էր, հա, QR կոդերը, որ մարդը պրոստը տելեգրամյան ալիքով կարող էր առնել։ Դա հասանելիությունն է, ինձ թվում է պետական մակարդակով չպայքարելու արդյունքն է։ 14 տարեկան երեխան լիֆտից օգտվելու պարագայում հասանելիություն է ունենում իր շենքի հետևի ինչ որ մի հատ քարի տակից ինչ որ մի հատ բան վերցնի ու օգտագործի։ Պրոֆիլակտիկ աշխատանք չկա։ Պահպանողականությունը մեզ օգնում է թե խանգարում։ Մեծ նպատակներ ունեցող ազգի պատանիներն ու երիտասարդները հաստատ չեն ձգտելու իրանց օրը վատնեն զրուցարաններում։ Շատ իրավիճակներում կարան կոնկրետ մարդու հետ կոնկրետ գործողություններ իրականացնել, բայց սիրուն զանգի միջոցով կամ չգիտեմ շրջապատի միջոցով այդ խնդիրներից խուսափում են։